Հարգելի հետևողներ, կզրուցենք «Պատիվ ունեմ» խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանի հետ։ Պարոն Մամիջանյան, բարև ձեզ։ Պարոն Մամիջանյան, տեսանք, որ այս քաղաքական հետապնդումները, թիրախավորումները նոր այսպես երանգ ստացան նաև նախատոնական օրերին և դարձյալ ձերբակալություններ, կալանավորումներ եղան։ Ի վերջո, ինչ խնդիր է փորձում այս կերպ լուծել իշխանությունը և հաճախ զուգահեռներ են տանում նախկինի հետ, այսպես նախկին իշխանությունների, ասում են իրար արժեն, նրանք էլ մի բան չէին, նրանք էլ էին այսպես հարցեր լուծում։ Այս տեսարանները եղել են նախկինում, ես կոնկրետ որպես լրագրող այս ակտիվությունը չեմ հիշում ձեր կողմից։ Համար վիրավորական է առհասարակ ցանկացած, նորից եմ շեշտում, ցանկացած Հայաստանի Հանրապետությունում պատմության, նորագույն պատմության ընթացքում եղած իշխանության համեմատականը այս իշխանություն կոչեցյալների հետ։ Այդ թեման այդտեղ նույնիսկ քննարկում լինել չի կարող։ Մենք խոսում ենք հաղթանակած և Արցախը պահած, Հայաստանը շենացրած ղեկավարների մասին, իսկ համեմատությունը բացարձակ տեղին չէ։ Հայաստանի Հանրապետությունում այս պահին 50-ից ավել քաղբանտարկյալ կա, դա աննախադեպ թիվ է։ Հաջորդ բանը, որին ես կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրել, որ միանշանակ ընդհանրական կա բոլոր քաղբանտարկյալների միջև, դրանք այլախոհներ են և դա ճնշման փորձ է, որ փորձում են ազդել թե այդ անձի վրա և թե դրանով փորձել վախեցնել այլ մեր պայքարի ընկերներին, ինչը բնականաբար չի հաջողվելու, որովհետև բոլոր քաղբանտարկյալները տոկուն են և իրենց ընտանիքները, որոնք հավասար, իսկ գուցե ավելի շատ զրկանքներ են կրում այս գործընթացում, տոկուն են և վայրկյան անգամ վարանելու միտում չունեն։ Բայց կա նաև երկրորդ հարթությունը, որը մի շարք դեպքերում առկա է, այդ թվում նաև Նարեկի և Վազգենի դեպքում։ Սա ոչ միայն անհատ այլախոհների, հասարակաքաղաքական գործիչների դեմ հալածանքներ են իրավական համակարգի օգտագործում, այլ նաև ԶԼՄ-ների նկատմամբ ճնշում է, որովհետև հիշենք, որ խոսքը գնում է Անտիֆեյք լրատվական ծառայության մասին, որի աշխատանքը ամեն կերպ փորձ կատարեցին իշխանություն կոչեցյալները խոչընդոտել, տեխնիկան առգրավելով, աշխատանքի համար պրոբլեմներ ստեղծելով և այլն, և այլն, և այլն։ Այնպես որ կա մի քանի հարթություն կոնկրետ այս պարագայում։ Ինչ վերաբերում է առհասարակ քաղբանտարկյալների թեմային, իմ համար անհասկանալի է, ես սա անդադար ասելու եմ, ամեն անգամ ասելու եմ, միջազգային կառույցների լռությունը, որովհետև այս պարագայում ոչ մի տարբերակ չկա, հասկանում եք, ձևակերպել, ինչ-որ ասել, չգիտեմ, նախկինում մի պարկ կամ մի կիլոգրամ շաքարավազ էին գողացել, չգիտեմ, երբ որ ծառայել են այդ ժամանակ այդ զորամասում պակասել էր մեկ զույգ կոշիկ, նասկի, ինչ ուզում եք։ Այս պարագայում սա հստակ գնահատականների անհրաժեշտություն կա, որովհետև սա դրան էլ կարա դառնամ, որովհետև կոնկրետ այս պարագայում տղաները եթերում ասել են շատ ավելի մեղմ ձևակերպում, քան հանդգնել է իրենց ասել Ազգային ժողովի նախագահի աթոռին նստած Ալեն Սիմոնյան։ Սա հստակորեն Ալեն Սիմոնյանի հրահրած, իր ստատուսով հրահրած և հետագայում իսկ կողմից գործ տված, դիմում տված գործընթացն է և դրա գնահատականները պիտի լինեն։ Ձեր նշածի հետ կապված առաջին կետը, այս հրաշքները իշխանություն են, ցավոք սրտի, 7 տարից, համարյա 8 տարի արդեն։ Իրանք չեն կարող էլ օդի մեջ կրակել, ասել, օդում կախված լուրեր, հիբրիդային պատերազմ, գործակալներ, այս պահին անազատության այս կամ այն ձևակերպման մեջ գտնվող քաղբանտարկյալներից և ոչ մեկի նկատմամբ, նույնիսկ իրանց այդ հեքիաթային դատական իշխանության և հեքիաթային իրավական համակարգի պարագայում չկա նույնիսկ քննարկում ինչ-որ ագենտ, մագենտ, դավաճանություն և այլն, և այլն։ Այսինքն, այդ ոնց է ստացվում, որ այդ մարդկանց վրա կարում եք շինծու ուրիշ գործեր, բայց եթերում, Ազգային ժողովում, եսին որտեղ և եսին որտեղ փորձում եք ուրիշ հիմարություններ ասել։ Սա ևս մեկ անգամ ընդգծում է, թե ինչքան անհեթեթ գործընթաց է դա, բայց նաև տեսանելի է դարձնում այն փաստը, որ առաջիկա գործընթացների և էլեկտորալ կարևորագույն գործընթացների, ընտրական գործընթացների ժամանակ Փաշինյանը ու իր այդ խմբակը օգտագործելու են այդ թեզը, որ արտաքին միջամտություն, հիբրիդային պատերազմ և այլն, և այլն։ Այսինքն, մինչ ընտրությունները ինչ անօրինականություն անի Փաշինյանը, դա ձևակերպվելու է հիբրիդային պատերազմ։ Ես անհամբեր սպասում եմ, երբ ենք սկսելու իրանց հայտնի արդեն կոռուպցիոն սխեմաների, տենդերների պատմությունները ներկայացնել որպես հիբրիդային պատերազմ։ Այդուհանդերձ, ինչ եք կարծում, որն է պատճառը, որ այսքան ուղերձներից հետո որևէ միջազգային կառույց դեսպանություն չարձագանքեցին եւ այդուհանդերձ այդ քննարկումներին անդրադառնանք, որքանով է ուղիղ եթերում կամ ընդհանրապես եթերում արդարացված հայտարարությունները։ Ես ձեր հարցին, երկրորդ հարցին կպատասխանեի սիրով, եթե կոնկրետ այս պատմությունը չլիներ առաջին հայհոյանքը հնչեցված Ազգային ժողովի աթոռին նստած Ալեն Սիմոնյանի կողմից։ Այսինքն ես ասեմ, թե Ալեն Սիմոնյանը ճիշտ է արել, թե սխալ է արել, որ հայհոյանքը գրել իր ստատուսի մեջ, շատ սխալ է արել։ Դրանից հետո ինչ տեղի է ունեցել դրա հետևանքը։ Սա առաջին խնդրում։ Այս գործը շատ էական է այդ փաստով, որ իշխանությունները իրանք հրահրել են, ընդ որում ինքն է երկրորդ, երրորդ, որ մարդն է երկրի մակարդակով։ Ու հետո իրանք էլ գործ են տվել դրա հետ կապված։ Սենց բան ես կյանքումս չէի լսել։ Ինչ վերաբերում է ձեր առաջին հարցը, հիշեցնեք։ Հա, շնորհակալ։ Ես եկեք չասեմ, թե որն է պատճառը, որ իրանք դա չեն անում, որովհետև անտիֆեյքի թիմը, Նարեկի եւ Վազգենի համախոհները շատ ակտիվ աշխատանք են կատարում եւ բնականաբար մենք էլ մեր բոլոր միջազգային գործընկերներին տեղեկացնում ենք եւ այս եւ մնացած բոլոր դեպքերի հետ կապված։ Ես պատճառներ չասեմ, կարող եմ ենթադրել, որ ցավոք սրտի այժմյան քաղաքականության մեջ աշխարհաքաղաքական շահերը գերադասվում են այն շահերին, այն իրավունքներին, այն սկզբունքներին, մարդու իրավունքներ, ժողովրդավարություն, օրենքի գերակայություն եւ այլն, եւ այլն, եւ այլն, որոնցով միշտ աչքի են ընկել մի շարք միջազգային կազմակերպությունները եւ մի շարք երկրների դեսպանատները։ Այ դա իմ համար անհասկանալի է, ես հնչեցրեցի, թե որն է իմ կարծիքով պատճառը դրա, բայց չեմ կարող վստահաբար ասել։ Նախորդ հարցերից մեկի ընթացքում քննարկվեց նաև տարվա վերջին տեղի ունեցած գործընթացները, այո, Խաչիկ Գալստյանի, մեր կուսակցական ընկերների, պայքարի ընկերների նկատմամբ քաղաքական հետապնդումները, որոնք որոշ դեպքերում անցնում էին աբսուրդի գագաթնակետը, խոսքը կարող էր գնալ 70 կանանց մասին, որոնց գործեր էին փորձում կարվել, խոսքը գնում էր մի քանի ամիս առաջ տեղի ունեցած գործընթացների մասին, որոնց վերաբերյալ հանկարծակի հենց նոր տեղեկություններ ի հայտ եկան։ Ես միշտ այս նախադասությամբ եմ ավարտում այս թեմայով քննարկումները, թե ինչ անելու Փաշինյանը ակնհայտ է, անելու է ամեն ինչ, ամեն ինչ, բոլոր գործիքները օգտագործելու է իշխանություն պահելու համար։ Այստեղ շատ ավելի էական է, թե ընդդիմությունը, իսկ ես ասել եմ, որ Փաշինյանին շատ վաղուց արդեն ընդդիմությունը ամբողջ հայ ժողովուրդն է, դրան ինչպես է պատասխանելու։ Ինքը հաստատ հետք չի կանգնելու, ինքը կորցնելու շատ բան ունի, ինքը կարմիր գծերը շատ վաղուց անցել է, իր համար գոյություն ունի երկու աթոռ, կամ վարչապետի աթոռը, որը ինքը այդքան պաշտում ու սիրում է, կամ էլ բերդի նառերը, չգիտեմ հայերեն ոնց է այդ բառը ճիշտ ասել։ Շնորհակալ եմ։ Մելիքյան, խոսեք, նոր մտնեք, էլի։